Հայաստանում պաշտոնական փաստաթղթերը վավերացվում են էլեկտրոնային ապոստիլով, այսինքն քաղաքացիներին փաստաթուղթը տրամադրվում է էլեկտրոնային տարբերակով։ Եթե թղթային տարբերակը ձեռքի տակ չլինի, քաղաքացին առանց ժամանակ ծախսելու էլեկտրոնային փոստի միջոցով կարող է այն ուղարկել անհրաժեշտ հաստատություններին։ Օրինակ կարող ենք նայել այս կնիքն ադրվում էլեկտրոնային ֆորմատի էլեկտրոնային ստորագրությունը ու QR կոդի միջոցով ու e-verify կայքի միջոցով էլ հսկիչ կոդն է հավաքվում, որով ստուգվում է փաստաթղթի վավերականությունը։ Էլեկտրոնային ապոստիլի իսկությունը հնարավոր է ստուգել e-verify.am կայքի միջոցով՝ մուտքագրելով ապոստիլի վրա նշված հսկիչ համարը կամ արագ արձագանքման ծածկագիրը QR կոդը։ ՀԱԱԳ-ի կոնվենցիային անդամակցող պետություններում փաստաթղթաշարժը իրականացվում է բացառապես ապոստիլի միջոցով։ Ապոստիլով հաստատվում են պաշտոնական փաստաթուղթը ստորագրած պաշտոնատար անձի, պաշտոնը, կնիքը ու ստորագրությունը։ Այսինքն մենք հավաստում ենք դրանց իսկությունը, որ այսինչ պաշտոնատար անձի կողմից ստորագրված փաստաթուղթը համապատասխանում է իսկությանը։ Սակայն քաղաքացիները փաստաթղթերը ապոստիլով վավերացնելու համար առցանց դիմում ներկայացնել չեն կարող։ Էլեկտրոնային ապոստիլ ասվածը թյուրըմբռնման տեղիք է տալիս երբեմն քաղաքացիների մոտ, քանի որ քաղաքացիները մտածում են, որ կարող են էլեկտրոնային տարբերակով սկանավորեն իրենց փաստաթուղթը և ուղարկեն մեր էլեկտրոնային հասցեին և մենք պարտավորվենք իրենց փաստաթուղթը ներկայացնել արդեն ապոստիլ արված։ Մինչդեռ քաղաքացին ինքը կամ լիազորված անձը պետք է դիմեն արդարադատության նախարարություն, որտեղ կսկանավորվի ապոստիլով հաստատվելու ենթակա փաստաթուղթը և մեկ աշխատանքային օրվա ընթացքում ապոստիլով հաստատված թղթային ու էլեկտրոնային տարբերակով կտրամադրեն քաղաքացուն։ Կան բացառություններ, օրինակ այս կայքի միջոցով ևս կարող են դիմել։ Միայն այն փաստաթղթերի ստացման համար, երբ որ փաստաթուղթը ստանալու են էլեկտրոնային տարբեր, այսինքն նոր ստեղծվող փաստաթուղթ են ստանալու, հիմնականում դրանք քաղաքացիական կացության ակտերի գրանցման վկայականների կրկնօրինակներն են, ծննդյան վկայականի կրկնօրինակ, ամուսնության վկայականի կրկնօրինակ։ Երբ քաղաքացին կարող է դիմել կրկնօրինակը ստանալ արդեն ապոստիլով համապատասխան պետական տուրքը վճարելուց հետո։ Հատկապես համավարակի շրջանում այս տարբերակից քաղաքացիներից շատերն են սկսել օգտվել տարբեր երկրներից։ Հիմա այս ամեն ինչը ավելի հեշտ է բոլորի համար, որովհետև հիմա ամեն ինչ էլեկտրոնային է և այդ քաշքշուկից ժողովուրդը մի քիչ ավելի հեշտ է կարող տնից իրատանից նստած ինտերնետի միջոցով ամեն հարց լուծի։ Իդեպ 2021-ի հոկտեմբերին արդարադատության ու արտաքին գործերի նախարարների համատեղ հրամանով ընդլայնվել է արդարադատության նախարարության կողմից ապոստիլով վավերացվող փաստաթղթերի շրջանակը։ Ցանկին քաղաքացիները կարող են ծանոթանալ նախարարության կայքեջում։ Նարե Ոսկանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։